բարձր հարգանքով լինենք ու ստեղ ոչ թե բիզնեսմենների հարգանք ունենանք քաղաքացի բիզնեսմեն կամ ինչ-որ մի բանի, այլ եղել է ուղղակի մարդկային ավելի ցածր մակարդակի վրա, որը որ սկսվել է 90-ական թվականներից։ Ինձ թվում է դրա լուծումը կամաց-կամաց թե տնօրինությունը կհասկանա, թե դրան կհասնի այդ մակարդակին, պետք է բերենք դրան հասցնենք։ Այսօր երևի թե հատուկ օր էր հենց մեր Երևանի տոնի կապակցությամբ, որ հենց Թավշյա հեղափոխության շնորհիվ առաջի անգամ Արշակունյանց 210 հասցեում գտնվող շուկան, որը տարիների արդյունք է, ոտի է բարձրացել ու կարողանում է իր պահանջները ներկայացնել, թեկուզ այդ փոքր փողի կապակցությամբ, որը որ շատ ընտանիքների համար կարա լինի դա շատ ծանր բեռ, կարող է եւ բիզնեսը կորցնի ձմռանը, որովհետեւ հերիք չի, որ դեկտեմբերին բոլոր ֆիրմաները պահանջելու են իրանց տված գումարները մինչև տարվա վերջ, համ այդ գումարը պետք է վճարեն, համ էլ պետք է տեղի փողերը բարձրացվի։ Իսկ միջև հիմա վճարած գումարը ձեզ համար ձեռնտու է եղել։ Ձեռնտու ասելը կարելի ասել սենց, ձեզ ձեռնտու է Հայաստանում ապրելը, համարյա տենց մի բան եք դուք ինձ հարցնում։ Ես կարամ շատ ծանր ձևով հաղթահարել դժվարությունները, եւս այս դժվարությունն էլ է հնարավոր հաղթահարել, անհնարին բան չկա։ Բիզնեսմենը հենց դրանում է տարբերվում սովորական աշխատողից կամ քաղաքացուց։ Բիզնեսմենը եւս 10 միլիոն վարկ կվերցնեմ ու այդ հարցը լուծումը կտամ։ Հնարավոր է ձեր պահանջի կառավարությունը հասնել։ Ես չեմ կասկածում մեր երկրի թե լրատվական համակարգին, թե իշխանությանը, թե մեր պետությանը։ Ես իմ երկրի քաղաքացին եմ ու դրանով հպարտ եմ, իմ ամեն քայլը հենց դրանում էլ հենց առաջնորդվում է։ Այսօր ասեք ինչ է տեղ ունենալու, հավաքվեցիք, ձեր պահանջը ներկայացրեցիք, սպասել եք 3-ը մինչև պատասխան ստանա։ Հիմնականում ժողովրդը հենց դրան է գնալու, ամեն օր փորձելու է իր մաշկի վրա վնաս կրելով, փորձի եւս մեկ պատասխան լսել անընդհատ, թե երևի մեր տնօրինության միջոցով կլսենք, բայց երևի թե կարևորը հենց էս էր, որ ճիշտն ասած այսօր որոշել էինք անձայն առանց ձայնի գայինք հարցում անեինք մեր տնօրինությանը, որ իրանց որոշումը փոխեն, որ մեր համար ծանր է այս վիճակը, բայց քանի որ մեր պետականությունը բավականին արդեն լավ է աշխատում, դուք այստեղ եք արդեն ու շատ կարևոր է, որ ամեն ինչը լուսաբանվում է հեշտությամբ, արագությամբ ու հնարավոր է թեկուզ այս տոնական օրվա կապակցությամբ այդ ամեն ինչը բարձրաձայնվի ու շատ արագ հասնի տեղ, մարդիկ իրանց ոչ թե մեզ պատասխան տան, ասեն մենք չկարողացանք, զանգենք, տեղում չի կամ թող գնացեք, մի շաբաթ հետո կգաք, մենք էլ չկարողանանք պատասխանին ճիշտ ընկալենք, հնարավոր է մի քանի նաև ժամերի միջոցով, որտեղ այսօր թե ինտերնետային դարում, թե հեռախոսային դարում մարդուն բոլոր տեղերից հնարավոր է գտնել, զանգել ու հարցի լուծումը տալ։ Ես Վարդան եմ, կեսօր։ Շնորհակալություն։